Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը շնորհավորել է իր թուրք գործընկեր Ռեջեփ Թայյիպ Էրդողանին ծննդյան օրվա արթիվ։ Երկրի ղեկավարը նշել է, որ այսօր Թուրքիայի Հանրապետությունը վերածվել է գլոբալ մասշտաբով անկախ քաղաքականություն վարող ուժային կենտրոնի։ Թուրք-ադրբեջանական հարաբերությունները, որոնք հիմնված են 1+2 պետություն սկզբունքի վրա, ներկայումս գտնվում են ամենաբարձր մակարդակի վրա։ Իլհամ Ալիևը համոզմունք է հայտնել, որ լայնամասշտաբ և արդյունավետ համագործակցությունը բոլոր ոլորտներում, ինչպես նաև փոխադարձ վստահության վրա հիմնված հետևողական դիրքորոշումն ու գործունեությունը միջազգային հարցերում այսուհետ ևս ծառայելու են երկու երկրների զարգացմանը և նրանց ժողովուրդների բարգավաճմանը։